2014 թվականի վերջին թողարկմամբ եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժողովրդումն է բարև ձեզ։ Ավարտին է մոտենում տարին և Լոռու մարզպետարանի վարչություններն ու բաժինները շարունակում են հաշվետվություն ներկայացնել տարվա ընթացքում կատարած աշխատանքների մասին, խոսում կատարվածի ու նաև բաց թողումների մասին։ Անցնող շաբաթ մամուլի ասուլիսով տարին եզրափակել է նաև Լոռու մարզպետը 2014 թվականը որակելով սոցիալական մարտահրավերների տարի։ Մինչ լրագրողների հարցերին անցնելը Արթուր Նալբանդյանը հագիր ներկայացրեց մարզի տարբեր ոլորտներում կատարված աշխատանքները, խոսեց խնդիրներից ու ձեռքբերումներից։ Չնայած տարին կար կտաբեր էր, այնուամենայնիվ պետական աջակցության շնորհիվ ցուցանիշների աճ գրանցվել է։ 9 միլիարդ դրամի շնորհական աշխատանքներ են կատարվել մարզում։ Մարզերի համաչափ զարգացման 5-րդ հրատապ ծրագրով էլ մի շարք խնդիրներ լուծումներ են ստացել։ Քաղաքաշինության ոլորտից անդրադարձ կատարելով արդյունաբերությանը մարզպետը նշեց, որ նահանջ է արձանագրվել ոլորտում, բայց այն պայմանավորված է համաշխարհային շուկայում պղնձի գներով։ Այդուհանդերձ արդյունաբերական Լոռին սկալի ձեռքբերումներ ունեցել է 2014 թվականին։ Տարվա գլխավոր հաջողությունն Արթուր Նալբանդյանը համարեց Թեղուտի հանքարաստացուցիչ գործարանի շահագործման մեկնարկը, որտեղ կաշխատի 1250 մարդ։ Թեղուտում արդեն հաջորդ տարվա համար նախատեսվում է 7 միլիոն տոննա հանքաքարար տահանել, իսկ 2017-ին այդ թիվը հասցնել 9 միլիոնի։ Մարզպետը տարվա գլխավոր ձեռքբերումը մարզի արդյունաբերության մեջ համարեց նաև Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկայի գործարկումը, ինչպես նաև Սպիտակի տրիկոտաժի ֆաբրիկայի շահագործումը։ Վերջինս հնարավորություններ են ստեղծում մարզում գործազրկության ցուցանիշի նվազմանը, երբեմնի հզոր արդյունաբերական քաղաքում հարցերի հարցը քիմ գործանին է վերաբերում։ Մարզի ղեկավարը խոսեց աշխատակիցների աշխատավարձերի ու գործանի ճակատագրի մասին։ Դեկտեմբերի 1-ին ուղիղ Քիմպրոմի հաշվին գումարները նստեց, 2 օր ուշ ստացան, բայց դա արդեն ոչին ոչ Հայաստանի Հանրապետության նախագահի մեղտը չէր, այլ իրենց ներքին հաշվապահական խնդիր էր, որ պետք է պատրաստեին աշխատավարձերի ցուցակները և այդ ցուցակի հիման վրա նոր արդեն իրենց քարտերի վրա գումարները պետք է նստացնեին։ Մի խոսքով շուրջ 400 միլիոն դրամ և մի փոքր ավել ամբողջական Քիմպրոմի աշխատավարձի պարտքը զրոացվեց և բոլորը ստացան իրենց աշխատավարձերը։ Ինչ վերաբերվում է Քիմպրոմի ճակատագրին, անկեղծ ասած գիտեք, որ վրացական երևի լրատվամիջոցներից տեղյակ եք, վրացական կողմի հետ տարվում են բանակցություններ և չի բացառվում, որ 2015 թվականի առաջին եռամսյակին մենք Քիմպրոմի հետագա աշխատանքի մասով որևէ հայտարարություն կանենք։ Չեմ ուզում ժամանակից շուտ առաջընկնել, որովհետև վրացի մասնագետները հիմա տեղում աշխատում են, ուսումնասիրություններ են կատարում և երբ որ իրենք կավարտեն ինչ-որ հետագա աշխատանքի մասով ասելիք կամ անելիք կունենան, մենք միասին նաև կհրավիրենք ձեզ ու մեր հայտարարությունը կանենք, բայց ամեն ինչ անելու ենք, որ Քիմպրոմը ինչ-որ չափով աշխատի։ Մեր մարզի տնտեսության զարգացման գործում նորանելիքներ կան կառավարության ղեկավարի հանձնարարականով, որը ևս մարզում գործազրկության թվի նվազմանը կնպաստի։ Կառավարության ղեկավարի հետ ունեցած վերջին հանդիպման հատուկ հանձնարարականը լրագրողների ներկայացրեց մարզպետը։ Պետությունը պատրաստ է քննարկել և հնարավորինս աջակցել ներդրում կատարող ֆիզիկական կամ իրավաբանական անձանց։ Դա կլինի տարբեր ճանապարներով, չի բացառվում, որ ինչ որտեղ նաև հարկային արտոնյալ կարգավիճակ, որոշակի հարկերից ազատել, վարկերի տրամադրում և այլ և այլ։ Այսինքն, եթե մենք պետք է խրախուսենք, պետք է աջակցենք բոլոր ներդրողներին, որպեսզի իրենք վստահություն ունենան և մեր մարզում աշխատատեղեր բացեն։ Հետո անդրադարձ եղավ Եվրոպական տնտեսական միության անդամակցությանը, այն նոր տնտեսական զարգացման ուղիներ կառաջարկի։ Ընդամենը 2 օր առաջ դուք տեսաք, որ Հայաստանը դարձավ ԵՏՄ-ի լիիրավանդավ անդամ և սա մեզ հնարավորություն է տալիս նոր շուկաներ գրավելու և ես համոզված եմ, որ 15 թվականին մի փոքր տնտեսական կյանքը կաշկուժանա, 16-ին ավելի և այլ։ Չկա ոլորտ, որտեղ խնդիրներ չեն գրանցվել։ Տարվա գլխավոր խնդիրը սոցիալական վիճակն է ու չնայած խնդրի լուծման ուղված քայլեր են ձեռնարկվում, այդուհանդերձ անելիքները շատ են, նշեց Արթուր Նալբանդյանը, իսկ ընդհանուր առմամբ 2014-ի կատարված աշխատանքներից մարզի գլխավոր պաշտոնյան գոհ է, չնայած որ դեռ շատ անելիքներ կան։ Զուտ կատարված աշխատանքների առումով իհարկե գոհ է, բայց արդյոք այնինչ խնդիր մենք փորձել էինք մեր առջև դնենք ու լուծենք, կարողացել ենք կատարել, թե ոչ, պետք է ասեմ, որ
խնդիրները ինչ որ մեր առջև դրված էր, փորձել ենք ամբողջական լուծում տալ եւ կատարել։ Բայց դրանով իսկ որքան բնակության որքան տոկոսի սոցիալական խնդիրներն են բարելավել, սա արդեն հարցի մյուս կողմն է եւ քանի դեռ մենք մեր մարզում ունենք աղքատության 30%-ից ավել բնակչություն, մենք մեր աշխատանքից փորձում ենք այդքան էլ գող չլինել, այլ ընդհակառակ ուղղակի ձեռք բերված հաջողություններից ոգևորվել, մենք ինքներս տրամադրվել, որպեսզի գալիք տարում էլ ավելի լավ աշխատենք եւ հնարավորինս այն ծառացած խնդիրները, որ կան մեր մարզի առջև, փորձենք օր առաջ լուծենք։ Հանդիպման ավարտին Մարզպետը լրագրողներին շնորհակալություն հայտնեց կատարվող աշխատանքը լուսաբանելու եւ համագործակցելու համար, մաղթելով բեղմնավոր տարի։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Դեկտեմբերի 22-ին Լոռու Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Մինա Սայեդյանը ներկայացրեց վարչության տարեկան հաշվետվությունը։ Հաշվետվությանը ներկայ նաեւ Վանաձոր քաղաքի հանրակրթական դպրոցների տնօրեններ, համաձայն Լոռու մարզի 2014-17 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի տարեկան աշխատանքային պլանի, կրթության որակի բարձրացումը մարզում դիտվել է որպես ոլորտի զարգացման գերական նպատակ։ 2014-ին էլ կրթության վարչության ուշադրությունում է եղել միջնակարգ կրթության համակարգում տեղի ունեցող բարեփոխումները։ Լոռու մարզում գործում է 6 բուհ միջին մասնագիտական 9 և 2 պետական արհեստագործական հաստատություններ։ Մարզում գործում է 163 հանրակրթական դպրոց, որից 151-ը մարզային ենթակայության և 12-ը գործում է կրթության գիտության նախարարության ենթակայությամբ։ 25226 սովորողները կոմպլեկտավորված են 1581 դասարաններում, 69 նախադպրոցական ուսումնական հաստատություն է գործում 4575 երեխաներով։ 2014 թվականի սեպտեմբերին առաջին դասարան են ընդունվել 3017 երեխա, այս ցուցանիշը 169-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Սեպտեմբեր ամսվա ընթացքում մարզում հայտնաբերվել է տարբեր պատճառներով պարտուսից դուրս մնացած 19 երեխա։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների համար 2013-2014 ուսումնական տարվա առաջին կիսամյակում ներառական կրթությունը իրականացվել մարզի մի շարք դպրոցներում ու նախակրթարաններում։ 2014 թվականին հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել Հաղպատի և Մարզի դպրոցներում։ Այստեղ կառուցվել է նաև նոր մասնաշենք։ Նորոգման աշխատանքներ են իրականացվել Ահնիձորի, Միխայելովկայ, Վանաձորի Թիվեց, Լուսաղբյուրի և Արչուտի դպրոցներում։ Լոկալ ջերուցման համակարգեր է մոնտաժվել Լեռնավանի, Սարչապետի, Ծաղկաբերի և Լուսաղբյուրի դպրոցներում։ 2014 թվականին Լոռու մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատությունների կառուցապատման և նորոգման նպատակով ներդրումը կազմել է 782.43 միլիոն դրամ, ինչը պետք է ասել, որ գրեթե 2 անգամ ավելի շատ է, քան նախորդ տարում։ 2014-ին Լոռու մարզում գործել է 69 նախադպրոցական ուսումնական հաստատություն, որը մեկով ավելի է նախորդ տարվա նախադպրոցական ուսումնական հաստատությունների թվից։ 2014 թվականի հունվարից սկսած նախապատրաստական աշխատանքներ են իրականացվել մարզի 689 ուսուցիչների պարզ ընթացակարգով ատեստավորելու ուղղությամբ։ 2014 թվականին Լոռու մարզում պարզ ընթացակարգով վերապատրաստվել է 573 ուսուցիչ։ Փետրվարի 5-ից մարտի 14-ը կազմակերպվել և անցկացվել օլիմպիադաների տարածքային և մարզային փուլերը, որոնց մասնակցել են համապատասխանաբար շուրջ 700 և 511 երեխաներ։ Վերջնական արդյունքներով մարզն ունեցել է հանրապետական փուլի 49 մրցանակակիր։ Լորեցի երեխաները մասնակցել և ակնառու հաջողություններ են գրանցել նաև միջազգային օլիմպիադաներում։ Cape Town քաղաքում կայացած մաթեմատիկայի միջազգային օլիմպիադայում փայլուն հանդես եկավ Վանաձորի թիվ 11 ավագ դպրոցի 12-րդ դասարանի աշակերտ Գևորգ Մնացականյանը, նվաճելով արծաթե մեդալ։ Ինչ խոսք, սրանք բավականին լավ արդյունքներ են, հատկապես երբ միջազգային մաթեմատիկական օլիմպիադայում մեր մարզը ներկայացնող աշակերտը արծաթե մեդալի արժանանում։ Սպորտ և մշակույթ բնագավառում էլ տարին հագեցած է եղել։ Մարզի տարածքում հանրապետական մասշտաբով կազմակերպվել են սպորտային, գեղագիտական, մշակութային և ստեղծագործական միջոցառումներ։ Լոռու մարզի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի միջև բարեկամական կապերի ընդլայնման և ամրապնդման առիթով կազմակերպվել է հերթական այցելությունը։ Կազմակերպվել է ամենամյա թումանյանական հեքիաթյոր միջազգային փառատոնը, Աղթալահամայնքում կազմակերպվել է ավանդույթ դարձած խորովածի մրցույթ փառատոնը, անցկացվել ամենամյա բերքի տոն 2014
13 հանդիսությունը։ Սեպտեմբերին մարզի թվով 7 քաղաքներում եւ Գուգարկյուղում կազմակերպել են մարզական փառատոններ, որոնց ընդհանուր թվով մասնակցել է շուրջ 10,000 մարդ։ 2014-ին մարզում կայացել է նաեւ Թատերական Լոռու միջազգային 22-րդ փառատոնը։ Ընթացիկ տարում չիրականացված ծրագրերը եւս ընդգրկված էր հաշվետվության մեջ, թերություններ ու խնդիրներ առկա են հիմնականում կրթության ոլորտում։ Այսպես մարզի դպրոցներում խնդիր է դպրոցական խորհուրդների գործունեությունը։ Մարզի գյուղական միջազգային դպրոցները այս տարի էլ չի հաջողվել համալրել ուսուցիչներով։ Դեռ շատ են այդ դպրոցներում անընդհատ հայտարարվող մրցույթները, որոնց սակայն չեն կայանում դիմող չլինելու պատճառով։ Ստիփաց առարկան դասավանդում է ոչ մասնագետը, եւ հասկանալի է, որ որակի մասին խոսելն ավելորդ է։ Իհարկե այստեղ օբյեկտիվ պատճառները նույնպես շատ են՝ գյուղական անհրաապույր առօրյան, ֆինանսական ոչ նպատակահարմարությունը եւ այլ։ Կրթության ոլորտում դպրոցների մեջ մրցակցության պակաս է նկատվում, ասում է Լոռու մարզպետը։ Մարզի շատ դպրոցներ այսօր աչքի չեն ընկնում կրթության բարձր որակով, ինչը ցավալի է, ասում է մարզպետը։ Բազմաթիվ աշակերտներ դպրոցն ավարտում են առանց տարական գիտելիքների։ Մտավոր աղքատության դեմ պայքարում են։ Իսկ այդ երեխան, եթե կրթություն չի ստացել, եթե նա անկիրթ մարդ է, նա պոտենցիալ աղքատ մարդ է։ Նա ինչ է անելու մեր տնտեսության համար, որ զարգան այս տնտեսությունը։ Ոչ մի բան։ 2015 թվականին կրթության վարչության աշխատանքների գերակայությունը լինելու կրթության որակի բարձրացումը, ստեղծվելու է աշխատանքային խումբ, որն ուսումնասիրություններ կկատարի դպրոցներում ուսումնական գործընթացների մասով։ Մարզպետը նշեց, որ այսօր դպրոցներում քիչ են լինում ստուգումները, դասալսումները, 2015-ին շեշտը կտրվի հենց այդ ուղղության վրա։ Համոզված եմ, որ այդ աշխատանքային խումբը իր առաքելությունը անպայման կկատարի։ Եվ մենք աշխատանքային խումբը ստեղծելուց անմիջապես հետո, մի քանի դպրոցներ ուսումնասիրություն կատարելուց հետո կնստենք գրեթե նույն կազմով, կքննարկենք, կփորձենք վերհանենք խնդիրները, ինչ է կատարվում։ Եվ ես պետք է խնդրեմ, որ Վանաձորի տնօրենները պատասխանատվություն կրեն ոչ միայն յուրաքանչյուրը իր դպրոցի համար, այլ եթե մենք ի վիճակ ենք մնացած դպրոցներին էլ օգտակար լինելու մեր փորձով, մեր անցած ճանապարհով, եկեք օգտակար լինենք նաև գյուղական համայնքներին։ Այս առումով մենք ձեր օգնության ու աջակցության կարիքը իրոք ունենք։ Աշխատանքային խմբի կազմը պարբերաբար փոփոխվելու է, ասում է մարզպետը։ Վերջում Արթուր Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետին ու բոլոր աշխատակիցներին տարվա ընթացքում կատարված աշխատանքների ու ներկայացված հաշվետվության համար։ 2014 թվականի 11 ամիսներին ամփոփել նաև մարզի գլխավոր ֆինանսական մարմինը, ըստ որի համայնքային բյուջեների եկամուտների կատարման վերլուծությունը թույլ է տալիս արձանագրել նախորդ տարվա համեմատությամբ եկամուտների աճ։ Մարզի համայնքների բյուջեներով 2014 թվականի կտրվածքով 11 ամսվա համար նախատեսված մուտքերը ապահովվել են 98.5%-ով։ Նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների աճ են գրանցել Տաշի տարածաշրջանների համայնքներում 103.4%, Սպիտակի տարածաշրջանի համայնքներում 14.9%, Թումանյանի տարածաշրջանի համայնքներում 114.1%, Կուկարքի տարածաշրջանի համայնքներում 13.8%, Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներում 106.8%։ Սեփական եկամուտների հավաքագրման գործում եկամուտների գերակշիռ մասը ապահովում է Կուկարքի տարածաշրջանը 46.8%։ Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական հարցերով բաժնի պետը մտահոգիչ համարեց այն, որ վերջին տարիների վերլուծությունների համաձայն ցածր կատարողական ապահովող համայնքները հիմնականում անփոփոխ են մնում, ցածր հավաքագրման պատճառաբանություններում կամ բազմաթիվ սուբյեկտիվ գործոններ, որոնցից որպես հիմնականը կարելի է համարել համայնքի ղեկավարի աշխատակազմի և ավականու շատ պասիվ և անհետևողական աշխատանքը սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Այս հարցում մարզի ղեկավարը համատեղ ավելի հետևողական աշխատելու հանձնարարական տվեց շահագրգիռ կողմերին։ Սեփական եկամուտների կատարողականների դինամիկան համեմատելով նախորդ տարիների հետ պարզ է դարձել, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման գործում կա թեկուզ դանդաղ, բայց կայուն աճ։ Գույքահարկի հավաքագրման ծավալները 2013 թվականի համաձայն նվազել է 18 համայնքներում, այդ թվում նվազումը հատկապես մեծ է Փամբակ, Լեռնավան, Հարթագյուղ, Հյուսախփյուր համայնքներում։ 2013 թվականի համաձայն աճել է մի շարք եկամտատեսակների հավաքագրումը գույքահարկի գծով 121.3%, հողի և գույքի վարձակալության վճարների գծով 101.4%, պետական դուրքի գծով 105.5%,
Կրակոս եւ այլն։ Սակայն ըստ եկամտատեսակների թերակատարվել են տեղական Թուրքի գծով 97.9% հողի հարկի գանձումը 95% ընդհանուր արդյունքում համայնքների բյուջեների սեփական եկամուտների կատարողականն աճել է կազմելով 106.1%։ Արդյունքում համայնքների 2014 թվականին 11 ամսվա կտրվածքով բյուջեներում նախատեսված ծախսերը հիմնականում կատարվել են եւ մարզի բոլոր համայնքներում տարվա ընթացքում եւս աշխատավարձերը վճարվել են ամբողջությամբ։ Դաշնի պետը մարզի ղեկավարի ուշադրությունը հրավիրեց հատկապես խնդիրների վրա, որոնց գլխավորում էր հողի հարկի հավաքագրումը եւ որոնց լուծման ուղղությամբ էլ հետևողական պետք է լինի բաժինը։ Մարզպետարանին ընդհանրապես հողի հարկի հավաքագրման մակարդակը չի կարող բավարարել, որովհետեւ այս ցուցանիշով մենք հանրապետությունում վերջին տեղերում ենք գտնվում։ Մենք գտնում ենք, որ մեր համայնքի ղեկավարները հավաքանին պետք է լուրջ ուշադրություն դարձնեն հողի հավաքագրման խնդիրներին։ Իհարկե, պետք է ամեն անհատական աշխատանք տանել յուրաքանչյուր հարկատուի հետ։ Մարդը պետք է զգա, որ այո, ինքը եթե վճարում է հարկ 10,000 դրամ թե 20,000 դրամ, այդ 20,000 դրամը ուր է գնում, ինչ է բերում դա համայնքին։ Վերջի հաշվով համայնքների եկամուտները սեփական, դրանք ծախսում է միայն համայնքում իրենց խնդիրները լուծելու համար։ Եվ եթե մարդը տեսնում է, որ իր տված այդ 20,000 դրամը հետ է վերադառնում տվյալ համայնքում լուսավորության տեսքով, ջրի տեսքով, մշակույթի կենտրոնի տեսքով, իհարկե մեծ հաճույքով այդ գումարները տրամադրում է։ Այստեղ ես եզրակացություն, որ մեր համայնքները պետք է այդ հավաքագրած գումարները անպայման նպատակային ծառայեն եւ այդ դրանով նաեւ նպաստեն հողի հարկի հավաքագրմանը։ Իհարկե աշխատանք պետք է տանել նաեւ ենթադրենք այն մարդկանց հետ, որոնք գտնվում են հարաբերությունից դուրս։ Նրանք դեռևս մնում են հարկատու եւ պետք է նրանց հետ անհատական աշխատանք տանել այդ հողի, այն որ կա իրենց հատկացված, դրանց վարձավճարները ու հողի հարկերը գանձելու համար։ Եվ մենք անելիք ունենք նաև տեղական Թուրքի գծով, ու ես համոզված եմ, որ առաջիկա տարին մեր համայնքի ղեկավարները ամեն ինչ կանեն 15 թվականը եւս հաջողությամբ ավարտել։ Մարզի համայնքների վարչական բյուջեների ծախսերը 2014 թվականի համար նախատեսված են շուրջ 5730 միլիոն դրամ, ֆոնդային բյուջեի ծախսերը նախատեսված է 775.8 միլիոն դրամ, որից վճարվել է 433 միլիոն դրամ, իսկ ծախսերը ֆինանսավորվել է 55.8%-ով։ Անահիտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Տարեկան հաշվետվությամբ հանդես եկել նաև Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժինը։ 2014 թվականի տարեկան ծրագրի շրջանակներում բաժնի կողմից մարզի 3 քաղաքային համայնքներում՝ Աղթալա, Թումանյան, Շամլուղ, ինչպես նաև 49 մարզային ենթակայության դպրոցներում նախատեսվել եւ իրականացվել է 52 համակարգի գնահատման աուդիտ։ Աուդիտորական ստուգումների արդյունքում հայտնաբերվել են 4 տասնյակից ավելի խախտումներ, արձանագրվել են խախտումներ ինչպես ծախսային մասով, այնպես էլ հաշվապահական հաշիվներում։ Խախտվել են աշխատանքային եւ Հայաստանի Հանրապետության հաշվապահական հաշվառման մասին օրենքները։ Աուդիտորական ստուգումների հաշվետվության մեջ արձանագրվել է նաեւ դպրոցի կառավարման խորհուրդների ձևական լինելու փաստը։ Խախտումներ են հայտնաբերվել նաեւ գույքի դուրսգրման տարբեր միջոցների անհարկի վատման մասով։ Մի խոսքով, աուդիտի են ենթարկվել ֆինանսական կառավարմանը եւ ներքին հսկողության առնչվող բոլոր գործառույթները։ Աուդիտի մասնակիցները հայտնաբերել են դեպք, երբ օրինակ մանկավարժը մեկնել է ֆիզիոլոգիական արցակուրտ, նրան փոխարինող աշխատող է ընդունվել աշխատանքի, իսկ ֆիզարցակուրտում գտնվող աշխատակցի վերադարձից հետո երկուսն էլ շարունակում են դասավանդել նույն դասարանում, դասարանը կիսելու հաշվին։ Նման օրինակ զավեշտի հասնող դեպքերը քիչ չեն, ասում է Լևոն Բերոյանը։ Հայտնաբերվել է դեպք, երբ աշխատողն ունեցել է 2 աշխատանքային գրքույկ, սակայն Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքը չի թույլատրում նման դեպք։ Լինում են նաև դեպքեր, երբ քաղաքացին բացակայում է երկրից, սակայն աշխատավայրում ստանում ներկաներ։ Հայաստանի Հանրապետությունից բացակայում նույն ժամանակ իր գրված է նաև ժամերը, իր գործառույթները իրականացված է եւ այլն եւ այլն։ Նա ինչպես է կարողացել արդ երկրում նույն ժամանակ ստեղ տվյալ, ասենք, կազմակերպությունում գործառույթներ իրականացնել։ Հանդիպում են դեպքեր, երբ դպրոցում շինարական աշխատանքներից առաջ չի կազմվել նախահաշիվ, իսկ վերջում չի կազմվել շինարական թերությունների ակտ, չկան նաև հանձնման ընդունման ակտեր։ Լինում են դեպքեր, երբ տնօրենները շռայլություններ են թույլ տալիս իրենց առանձնասենյակներում, իրենց համար գնում, ասենք, 1000 ամերիկյան դոլար արժողությամբ սեղան, անտեսելով դպրոցի մեղմ ասած շենքային վատ պայմանները։ Ինչ վերաբերվում է քաղաքային համայնքներում հայտնաբերված խախտումներին, առկա են բազային անճշտություններ, որոնք հանգեցնում են համայնքային բյուջեի ոչ ճիշտ հաշվարկմանը, հայտնաբերվել են նաև այլ խախտումներ։
2014 թվականի ընթացքում հրավիրվել է ներքին աուդիտի կոմիտեի 5 նիստ, որտեղ քննարկվել են ներքին աուդիտի արձանագրությունները, կայացվել են համապատասխան որոշումներ, համայնքների ղեկավարներին եւ դպրոցների տնօրեններին տրվել են համապատասխան հանձնարարականներ ու ժամկետներ հայտնաբերված խախտումների ու թերությունների վերացման նպատակով։ 2014 թվականի նախատեսվել է աուդիտ իրականացնել 85 կազմակերպություններում, 3 քաղաքապետարաններում եւ 49 ՊՕԱԿ-ներում։ Ներկայումել ընթացքի մեջ են Լոռու մարզպետարանի աշխատակազմի երկու բաժինների՝ հաշվապահական հաշվառման եւ վարչատնտեսական բաժինների աուդիտը։ Ստուգումներն ընթացքի մեջ են նաեւ մարզի առողջապահական հիմնարկներում։ 2014 թվականին արդեն ավարտված 52 կազմակերպություններում հայտնաբերվել են 32 միլիոն դրամի խախտումներ, նախորդ տարի հայտնաբերված խախտումները կազմել են 110 միլիոն դրամի, որից 7 միլիոն դրամը վերականգնվել, վերաձևակերպվել է։ Այս տարի հայտնաբերված խախտումները նախորդ տարվա համեմատ նվազել են շուրջ 3.5 անգամ։ Նախորդ տարիների աուդիտի գործառույթների իմաստով արձանագրվել են գոհացիչ արդյունքներ, որը մեծ հնարավորություն է տալիս հաջորդ տարի ուսումնասիրել գործնական այլ ուղություններ, մասնավորապես մանկավարժական խորհրդի գործունեությունը, աշակերտների աշակերտական խորհրդի գործունեությունը, ուսուցիչների ատեստավորումը, մրցույթների կազմակերպումը, շարունակական կամ վերապատրաստումների եւ աուդիտի կոմիտեի որոշմամբ արձանագրված խախտումների համար կարգապահական տույժեր են սահմանվել։ 2013 թվականին զբաղեցրած պաշտոնից ազատվել է 3 տնօրեն, խիստ նկատողություն է ստացել 7-ը, նկատողություն 6-ը, 2014 թվականին խիստ նկատողություն է ստացել 2-ը, նկատողություն 6-ը։ Աուդիտի բաժնում արձանագրում են, որ նախորդ տարիների համեմատ նվազել է խախտումների թիվը եւ բացի այդ, եթե նախկինում հայտնաբերված խախտումները նույնիսկ քրեական պատասխանատվության տարեր էին պարունակում, ապա հիմա հայտնաբերված խախտումներն ավելի մեղմ են։ Համեմատության մեջ, եթե մենք նայենք, թե նախորդ տարի քանի դպրոցի տնօրեն են ազատել, քանիսին են խիստ նկատողություն տվել, հիմա ամենափոքր այդ դետալների հետևից են կնգնում, որ տնօրեններին պարտադրենք դա էլ վերացնել։ Այսինքն նախորդ տարի մենք այն փոքր բաները նույնիսկ չենք անդրադառնում, որովհետև շատ ավելի մեծ խախտումներ կային։ Այս տարանջատումը պետք է անպայման լինի ձեր հաշվետվության մեջ, որը ինձ համար շատ կարևոր է։ Լևոն Բերոյանը հաշվետվության մեջ նշեց նաև, որ տարվա ընթացքում բաժնի կողմից կազմակերպվել է խորհրդատվություն Վանաձոր քաղաքի, Թումանյանի, Գուգարքի, Ստեփանավանի, Սպիտակի և Տաշիրի տարածաշրջաններում։ Մարզպետը նշեց, որ աուդիտի ընթացքում առավել խիստ պետք է լինել հատկապես մարզպետարանի աշխատակազմում, իսկ դպրոցների մասով տույժեր կլինեն այն դեպքում, երբ նույն խախտումը կարձանագրվի երկրորդ անգամ։ Բաժինն ունի ընդամենը 4 աշխատակից և դժվար է քիչ աշխատակիցներով նման աշխատանք կատարելը։ Այն թերությունները, որ արձանագրվում է համայնքներում, մարզպետարանում ենթակառուցվածքներ մարզպետարանը պետք է չարձանագրվի, որովհետև մարզպետարանը պետք է ամենաօրինակելի կառույցը լինի այս իմ թվարկած կառույցների մեջ կոնը։ Եվ ձեր մոտեցումը մարզպետարանի նկատմամբ շատ ավելի խիստա լինելու։ Եթե դպրոցում կարող ենք մի փոքր թերություն չարձանագրել, ստեղ յուրաքանչյուր թերություն պետք է արձանագրենք։ Հայաստանի Հանրապետությունում այսօր 1 տասնյակից ավելի ստուգող կառույցներ կան։ Մարզպետը նշեց, որ ստուգող որևէ կառույց արդեն իսկ այս բաժնի կողմից աուդիտի ենթարկած կառույցում ստուգումներ կատարելուց հետո չպետք է որևէ խախտում արձանագրի, որը չի արձանագրել մարզպետարանի աուդիտի բաժինը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Իդե բաժինը թերևս Մարզպետանյան եզակի բաժին է, որը նաև ողջ տարվա ընթացքում սերտորեն աշխատել է Մարզպետանի ժամի հետ, բարբերաբար հնարավորություն ստեղծելով լուսաբանել իրականացվող աշխատանքները, ինչի համար նաև մեր շնորհակալությունն ենք հայտնում։ Իսկ ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի հաշվետվությունը ներկայացրեց բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Ներկա են նաև ոլորտին առնչվող կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Յունիսեֆի Եվրոպական միության աջակցությամբ իրականացվել են աշխատանքային միգրացիայի սոցիալական հետևանքների մեղմացման ու տեղական զարգացման գործընթացում միգրանտների ներգրավվածության մեծացման ծրագիր Ալավերդի, Սպիտակ և Վանաձոր քաղաքներում միգրանտ ընտանիքների միգրացիան մեղմելու նպատակով։ Վանաձորում և Գուգարքի տարածաշրջանում ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի աջակցությամբ մայիսից դեկտեմբեր ամիսներին իրականացվել է պիլոտային ծրագիր հանրակրթությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերման և ուղղորդման մեխանիզմների մշակում թեմայով։ Վանաձորում հայտնաբերվել է 2 երեխա, որոնց նկատմամբ իրականացվել է աշխատանքային շահագործում։ Այս ուղղությամբ տարվում են կանխարգելման աշխատանքներ։ Տարվա ընթացքում ոստիկանության կողմից հաշվառվել է 2 ընտանիք, որոնք իրենց երեխաների վրա բացասական ներգործություն են ունեցել, դրսևորելով հակասոցիալական բարգարգից բռնության ենթարկելով նրանց։
Ընտանիքների հետ իրականացվել է վերականգնողական աշխատանքներ։ Նարեկ Սարգսյանը տեղեկացրեց, որ կանխարգելիչ աշխատանքներ են տարվել դպրոցներում, հատուկ տիպի հաստատություններում, երեխաների նկատմամբ բռնության երևույթները կանխելու և բացառելու նպատակով։ 2014-ին բաժնի կողմից ուսումնասիրվել են թվով 327 կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխա և ընտանիքներ, կատարվել են նրանց կարիքների գնահատում, վերագնահատում և տեղավորում հատուկ հաստատություններում։ Տարվա ընթացքում 30 երեխա տեղավորվել է մանկատուն, որից Վանաձորի մանկատուն միայն 27 երեխա։ Պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխաներին գտնելու ուղղությամբ ևս հետևողական աշխատանքներ են տարվում բաժնի կողմից։ Խնդիրը մարզպետի ամենօրյա հատուկ ուշադրության տակ է, ու չնայած գալի առաջընթաց արդեն գրանցվել է, այն շարունակում է մնալ ոլորտի հիմնական խնդիրներից մեկը։ 2014 թվականին մարզի կտրվածքով հայտնաբերվել է թվով 243 պարտուսից դուրս մնացած երեխա, որից 201-ը 7 տարին չլրացած երեխաներ են։ Ծնողի անտարբերության մեկ այլ պատճառով հաշվետու տարվա ընթացքում հայտնաբերվել է 6 ծնունդը չգրանցված երեխա, որից 3-ի ծննդյան փաստը գրանցվել է մեկ ընթացքի մեջ և 1 երեխայի ծնունդը չի գրանցվում կրկին ծնողի անտարբերության պատճառով։ Իսկ ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների և շահերի պաշտպանության բնագավառում բարեխիղճ աշխատանք կատարելու համար մարզպետի կողմից պարգևատրվել են ոստիկանության անչափահասների գործերով բաժնի պետեր, հատուկ հաստատությունների ղեկավարներ։ Նարեկ Սարգսյանին Արթուրն Ալբանդյանն իր գոհունակությունը հայտնեց ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի կատարած աշխատանքների համար, կրկին գոչ անելով աշխատել զգույշ, քանի որ գործ ունեն երեխաների հետ։ Ամենացավալի խնդիրը կայանում է սրանում, երբ որ հասարակությանը թվում է, որ նման գործեր պետք է անեն միայն նախատեսված կառույցները, բայց իրականում երեխաների իրավունքների պաշտպանությունը դա համապետական խնդիր է, եւ այստեղ չպետք է տարբերություն դնել բացարձակապես որևէ կառույցի աշխատանքային գործունեության, ինչպես նաև որևէ անհատի։ Օրենքը հենց այդպես էլ սահմանում է։ Մենք ընդամենը պետք է մի փոքր խստացնենք օրենքի գործունեության շրջանակները, ինչպես արեցինք դա պարտադիրությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերման խնդրում, և ինչպես տեսակ արդյունքները ակնհայտ էին։ Այս առումով 2015-ը մենք արդեն իսկ հայտարարել ենք համագործակցության տարի, և պետք է մեծածավալ աշխատանքներ տանենք, մասնավորապես մեր մարզի բոլոր կառույցների միջև համագործակցությունը առավել սերտ դարձնելու համար։ Կայացավ Լոռու մարզպետարանի աշխատակազմի իրավաբանական բաժնի տարեկան հաշվետվությունը։ Բաժնի պետ Ալիք Սահակյանը նշեց, որ 2014 թվականի 11 ամիսների ընթացքում մարզպետի կողմից ընդունվել է 423 որոշում, արձակվել է 265 կարգադրություն։ Մարզի ղեկավարի որոշումները վերաբերվել են տեղական ինքնակառավարման մարմինների, քաղաքաշինության, առողջապահության, սոցիալական, կրթական, կադրային ու մի շարք այլ հարցերին, իսկ կարգադրությունները ֆինանսական, մշակութային, վարչական հսկողության և զորակոչի հետ կապված հարցերին։ Մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի կողմից 2014 թվականի 11 ամիսների ընթացքում արձակվել է 318 հրաման, հիմնականում կադրային հարցերի վերաբերյալ։ 2014 թվականի 11 ամիսների ընթացքում անձի դիմումի հիման վրա կազմվել է վարչական վարույթի 10 գործ, պետական ֆոնդի բնակարանների սեփականաշնորհման վերաբերյալ և 14 գործ հողերի օգտագործման և օտարման կարգը խախտելու համար 11 համայնքների ղեկավարների վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Ալիք Սահակյանը նշեց նաև, որ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման հերթացուցակներում ընդգրկվելու պահանջով Լոռու մարզի վարչական դատարան դիմաց քաղաքացիների հայցերի հիման վրա հարուցված շուրջ 35 վարչական գործերով մարզպետարանը ներգրավված է որպես երրորդ անձ, և մարզպետարանի դիրքորոշումը նշված գործերով այն է, որ շահառուներն իրավունք ունեն օգտվելու բնակարանային պայմանները բարելավելու իրավունքից, եթե իրենց կողմից ներկայացված փաստաթղթերը համապատասխանում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման պահանջներին։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի իրավաբանական բաժնի կողմից համայնքներում արձանագրվել են մի շարք խախտումներ։ Բյուջեի բարբերաբար թերակատարման հետևանքով կուտակվել են հողի հարկի և գույքահարկի գծով խոշորապարկներ, տեղական դուրքերն էլ որոշ դեպքերում կանցվում են ուշացումներով։ Որոշ համայնքներում էլ դրամարկղի գրքի հետ կապված խախտումներ են արձանագրվել, այն կնքված և համարակալված չէ տարածքային հարկային տեսչության կողմից։ Ալիք Սահակյանը մարզպետին տեղեկացրեց նաև, որ մի շարք համայնքների ղեկավարների նկատմամբ կայացվել են վարչական տուգանք նշանակելու որոշումներ, որոնք սահմանված ժամկետում չմուծելու դեպքում օրենքով սահմանված կարգով կներկայացվեն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը։ 2015 թվականի ընթացքում նախատեսվում է վարչական հսկողություն իրականացնել մարզի 39 համայնքներում։ Բոլոր գործառույթները, որոնք տրվել են մարզպետարանի իրավաբանական բաժնի վրա, կատարվել են, կարելի ասել, 100%-ով։ Ներկայացվել են նաև 2015 թվականի բաժնի գործառույթները, և կարծում եմ, որ նույնպես
100% բոլորը կիրականացվեն։ Նախատեսվում է նաև 2015 թվականի ընթացքում իրականացնել վարչական հսկողություն Լոռու մարզի համայնքներում, թվով 39 նախնական այդպես է տվյալները։ Մենք չունենք դեռ հաստատած լիազոր մարմնի կոմից որոշում, հրաման, բայց այնուամենայնիվ նախատեսել ենք 39 համայնքում, եւ ես որպես իրավաբանական բաժնի պետ համարվում եմ այդ աշխատանքային խմբի ղեկավար։ Այսինքն 2015 թվականի ակնկալվող այսպես ասած արդյունքների մեջ նախատեսել ենք նաեւ այդ համայնքների ստուգումները։ 2014 թվականին մարզի արտաքին կապեր բնագավառում շարունակվել է Լոռի պակահամագործակցությունը։ 2014-ը համաձայնագրի շրջանակներում նախատեսված ծրագրերի իրականացման վերջին տարին էր։ Համաձայն կնքված համաձայնագրի մարզում անասնաբուծության և տուրիզմի ոլորտների զարգացման համար նախատեսված էր 175,000 եվրո ներդրումներ, որի մեջ Լոռու Մարզպետարանի որպես հավասար գործընկեր ներդրումը կազմում է 13 միլիոն դրամ, այդ թվում 2014-ին 2.5 միլիոն դրամ տուրիզմի ոլորտի ծրագրերի իրականացման համար։ Մշակվել է նաև 2015-2017 թվականների համաձայնագրի նախագիծը, ըստ որի ներդրումների ծավալը կկազմի 451,000 եվրո։ 2014-ին հիմնադրվեց Լոռի տուրիզմի զարգացման հիմնադրամը, ստեղծվեց նաև Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնը։ Լոռի պակահամագործակցության շրջանակներում հիմնականում երեք ուղղություններով ենք ավելի լուրջ աշխատել՝ դա տուրիզմի, անասնաբուծության և ագրոտուրիզմի բնագավառներն են։ 2014-ին Լոռու մարզը ակտիվ համագործակցել է նաև տարբեր կազմակերպությունների հետ։ 2014-ին շարունակվել է Ֆրանսիայի Ռոնալ ռեգիոնի կողմից իրականացվող ծրագրերը, աշխատանքներ են տարվում մարզում քաղաքային տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Այս տարի Լոռու մարզպետը և Վրաստանի Աջարիա ինքնավար հանրապետության կառավարության ղեկավար Արչին Խաբաձեն վավերացրին շրջանակային պայմանագիր համագործակցության վերաբերյալ։ 2014-ին Լոռու մարզում պաշտոնական այցով եղել են տարբեր երկրների դեսպաններ, պաշտոնատարայրեր։ Մարզն ակտիվ համագործակցել է Դիակոնիա կազմակերպության հետ, որը 2014 թվականին մարզում իրականացրել է շուրջ 62 միլիոն դրամ արժողությամբ ծրագրեր։ Նախորդ տարի նույն կազմակերպությունը մարզում իրականացրել է 37 միլիոն դրամ արժողությամբ ծրագրեր։ Ծրագրի շրջանակում Թումանյան քաղաքում հիմնվել է Կարի արտադրամաս, աշխատանքով է ապահովել 11 մարդ։ Այս տարվա ծրագրերի հիմնական ուղղությունը փոխվեց մեր առաջարկությամբ, որտեղ անընդհատ բարեգործություն սոցիալապես անապահով ընտանիքներին, դա արդեն սպառել էր իր իմաստը, և տնտեսական ուղղացության ծրագրեր սկսեցին իրականացնել։ Մարզում ակտիվ համագործակցություն է ծավալվել World Vision կազմակերպության հետ։ Այս կազմակերպության գրասենյակների միջոցով տարվա առաջին կիսամյակում ավելի քան 34 միլիոն դրամի աշխատանքներ են իրականացվել մարզի շուրջ 30 համայնքներում։ Մարզում իրականացվել են ծրագրեր նաև Եվրամիության և այլ դոնոր կազմակերպությունների կողմից։ Լոռու մարզպետի հանձնարարության բաժնի աշխատակիցներն ակտիվ մասնակցություն են ունեցել բազմաթիվ ծրագրերում։ Բաժնի կողմից իրականացվում է նաև Լոռու Մարզպետարանի պաշտոնական կայքի սպասարկման աշխատանքները։ Լոռու Մարզպետարանի կայքերի տեղեկատվական մատչելիության գործակիցը 91.896 միավոր է, այն կրկին երկրորդ հորիզոնականն է զբաղեցնում հանրապետության 10 մարզերի կայքերի վարկանիշային աղյուսակում։ Հաշվետվության վերջում ներկաները նաև հարցեր ուղեցին։ Խոսվեց նաև առկա խնդիրների մասին բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը նշեց, որ շատ համայնքներ տարբեր ծրագրեր են իրականացնում միջազգային ու տեղական կազմակերպությունների հետ, սակայն տեղեկատվություն չեն տրամադրում Մարզպետարանին, այլ դիմում են միայն այն դեպքերում, երբ խնդիրներ են առաջանում։ Այս խնդրին տեղյակ է նաև Մարզպետը։ Եթե նախկինում ունեինք համայնքներ, որ ընդհանրապես ինֆորմացիա չեն տալի 113 համայնքներից, հիմա արդեն գրեթե 70-80% է ինֆորմացիան պարբերաբար մեզ է տրամադրում, այդ 20% համայնքի ղեկավարների հետ, որ մի քիչ ճիշտ հետևողական աշխատեն, ես չեմ կարծում, որ համայնքի ղեկավարը ծրագիրը չի ուղարկի։ Արթուն Ալբանդյանը նաև նշեց, որ շատ համայնքներ միջազգային կազմակերպությունների հետ աշխատելու փորձ ու հմտություններ չունեն, ու Մարզպետարանի այդ բաժնի աշխատանքն է նաև համայնքների ուղղորդումը։ Շատ համայնքային ծառայողներ չունեն գիտելիքներ ծրագրեր կազմելու համար, ինչն էլ առաջացնում է միջազգային կազմակերպությունների դժգոհությունը, այս բացը ևս պետք է լրացնել, ասում է Մարզպետը։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Քաղաքացիների վերջին ընդունելության ժամանակ մարզի ղեկավարին էր դիմել Վանաձորի բնակիչ Լենա Բեկչյանը, ով առողջական խնդիրներ ունեցող Թորան Նարեկի խնդրանքը ներկայացրեց մարզպետին, այն է ամանորին բոլորի նման տոնածառ ունենալ։
Խոստումը երկար սպասեցնել չտվեց ու արդեն դեկտեմբերի 15-ին Մարզպետի օգնականները տոնածառը եւ վերջինիս համար նախատեսված խաղալիքները տեղափոխեցին Նարեկենց բնակարան, այստեղ խոստացված նվերին անհամբերությամբ էին սպասում։ Նարեկն ու նրա քույրը Աննան, նրանք իրենց իրավտագիտությունը հայտնեցին մարզի ղեկավարին մատուցված նվերի համար եւ խոստացան լավ սովորել։ Հանածորի քաղաքապետարանի կամերային երգչախումբը հանդես եկավ Տարեմուտի համերգային ծրագրով, որը համընկել էր նաև Սուրբ Գրիգոր Նարեկացի դպրաց 10-ի հիմնադրման 25-ամյակին և Հանածորի կամերային երգչախումբի 22-ամյակին։ Երգչախմբի գործունեությունը բարձր է գնահատվել երաժշտարվեստի գիտակների կողմից, երգչախմբի կատարած աշխատանքը մշտապես բարձր է գնահատվել նաև Մարզպետարանի կողմից։ Մենակատար Արփինե Մամյանը երգչախմբային արվեստի զարգացմանը խթանելու, համերգներին և ելույթներին կատարողական բարձր մակարդակ ցուցաբերելու համար արժանացավ մշակույթի նախարարության պատվոգրին, Լոռու Մարզպետի շնորհակալագրին ու դրամական պարգևին։ Իսկ երգչախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Ռուզանա Մխիթարյանին ազգային երաժշտարվեստի պահպանման, զարգացման ու տարածման գործում երկարամյա մեծ ավանդի համար նաև ոսկե մեդալ հանձնվեց։ Ես որպես Լոռու Մարզպետ, ես որպես լոռեցի, հպարտանում եմ երգչախմբում, բարձր եմ, գլուխ եմ գովում։ Սա անկեղծ, որովհետև շփվելով տարբեր մարզերի հետ, ես հասկանում եմ, որ մեր մշակութային կյանքը շատ-շատ անգամներ առաջ է, քան այլտեղ։ Իհարկե ցավում եմ, բայց նաև հպարտանում եմ, որ ձեր շնորհիվ մենք հասկանում ենք ինչ բան է դասական երաժշտությունը, մենք հասկանում ենք, թե ինչ կարևոր դեր ու նշանակություն ունի մեր սերունդների կյանքում կամերային երգչախումբը, և ես համոզված եմ, որ այն բարձրաճաշակ երաժշտությունը, երգը, որ դուք մատուցում եք մեզ, անպայման կփոխանցվի սերունդի սերունդ, և մենք ունենանք այլ ավելի մշակույթի նկատմամբ ճաշակով սերունդ։ Լոռու մարզի Շահունյան համայնքում վերականգնվում են և տարեց տարի ամրացնում իրենց հիմքերը, հայկական ավանդույթները։ Համայնքը նախկինում ադրբեջանաբնակ էր, հայտնի դեպքերից հետո էլ լքված։ Արցախյան ազատամարտի առաջին ջոկատները ձևավորվել են շահումյանցիների ջանքերով։ Այսօր արդեն գրեթե ամբողջությամբ բնակեցված է գյուղը։ Համայնքապետ Էդիկ Մանուկյանի նախաձեռնությամբ համայնքում կանգնեցվել է Հայաստանի Հանրապետության խորհրդանիշների առաջին արձանը, կառուցվել է Սուրբ Հակոբ եկեղեցին, որտեղ արդեն առաջին մկրտություններն ու պսակադրությունն է կայացել։ Այսօր էլ Տարեմուտի միջոցառում էր համայնքում։ Արդեն 6-րդ տարին անն մեջ համայնքապետ Էդիկ Մանուկյանն իր տարեմուտի անհաշվետվությունը բնակիչներին ներկայացնում է բարիս բունի մաստով գյուղամիջում։ Հավաքվում են մեծ ու փոքր ամփոփում տարին, գնահատում արվածն ու ծրագրեր կազմում ապագայի ու անելիքների մասին։ Վերջում տոնական փոխադարձ շնորհավորանքներ են հնչում։ Թող երկրում լինի խաղաղություն, շամեն համայնքում լինի բերքի բարեկի տարի, բոլորի ցանկությունները իղձերը իրականություն դառնան։ Ես ցանկանում եմ ամենակարևորը միասնություն։ Ժամանակն է, որ մենք մտածենք ոչ թե յուրաքանչյուրս մեր մասին, այլ մտածենք մեր համայնքի, մեր գյուղի, մեր հարևանի, մեր բարեկամի, այս լավագույն համայնքի համար։ Գալիք տարում խաղաղությունը, համերաշխությունը, մարդասիրությունը, բարեկամությունը, այս ամենը իշխեն և տիրեն բոլոր աշխարհի անկյուններում։ Համայնքը 2014-ին բազմաթիվ ձեռքբերումներ է ունեցել կրթության, սպորտի և մշակույթի ոլորտում Շահումյանը պատվով ներկայացնելու համար թվով 30 պատանիներ ու աղջիկներ տոնական միջոցառման ժամանակ պարգևների արժանացան։ Համայնքում ուշադրության կենտրոնում են բոլորը, որպես ամանորյա նվեր դրամական աջակցություն ստացան Շահումյանի 6 ամենատարեց բնակիչները։ Համայնքապետը գտնում է, որ սա ուղղակի աջակցություն չէ տարեցներին, սակայն որ սովորեցնում է օգնել ու գնահատել նրանց։ Քո գործնական օրինակով պիտի սերունդ Սիարակես բացատրում է Էդիկ Մանուկյանը, իսկ ամենասպասված հյուրն ամանորյա միջոցառմանն իհարկե ձմեռ պապն էր։ Սիրելի թորնիկներ, սիրելի հյուրեր, բարեկամներ, թող այս տարին լինի երգի տարի, բերքի տարի, խաղաղության տարի, մեր մանուկների համար լինի անամբ երգին, թող որ արևը մի շոգան նրանց գլխի բերեն, թող որ շնորհավոր լինի այս տարին և նոր տարին բերի հետ նոր բարիքներ, նոր հույսեր, կատարվել բոլոր երազանքները մեր մանուկների, իրենց հեքիաթի այն երազանքները, որ մի երազել են իրենք, շնորհավոր նոր տարի։ Շահումյան համայնքի բնակիչները բազմիցս են մասնակցել արդեն ավանդական դարձած միջոցառմանը և սպասում են տոնակատարությանը։ Այդ օրը շուրջ 350 երեխաներ անուշեղենի տոպրակներ ստացան։ Ձմեռ պապը սիրուն նվերներ էր տվել ու երեխաներին ուրախացրել էր։ Սիրելի նոր տարի կար
ճանաչում նվերբես, սպասում եմ անապես։ Մեր գյուղապետն իր անստած օրվանից վեր գյուղի համար միշտ միջոցառումներ անցակացրել, երեխաները շատ ուրախ են ու ամեն տարի սպասում են այս օրվան։ Երկն ու պարը բարձր տրամադրությունը համայնքում երկար շարունակվեց, փոքրերի տրամադրությունը վարակել էր նաև մեծերին։ Նայն է Մաթևոսյան, Մարզպետարանի ժամ։ Եվս մի քանի օր ու անցյալում կլինի 2014 թվականը, աշխատանքային, կրթամշակութային բազում հաջողություններով ու նաև բազում խնդիրներով։ Ողջ տարվա ընթացքում մեր հաղորդաշարի թիմը փորձեց ներկայացնել Մարզպետարանի բաժինների ու վարչությունների աշխատանքը, համայնքային կյանքը։ Անշուշտ ձեռքբերումներ ու բացթողումներ ունեցանք նաև մենք, որի մասին ամենաճշգրիտ դատողը դուք եք, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչևէ, 2015 թվականին կշարունակենք նույն կերպ և կփորձենք անել ավելին։ Մարզպետարանի ժամի ողջ ստեղծագործական խմբի անունից ջերմորեն շնորհավորում են բոլորի տամանորը, մաղթում սեր ու երջանկություն, նաև համբերություն այն սպասումով, որ իսկապես ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։